Սիրելի հայրենակիցներ, Մեծարգո Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ պարոն Ավինյան, աշխարհի ամենահզոր պաշտպանության բանակի հրամանատար, պաշտպանության նախարար պարոն Արզումանյան, պարոն Աղաջանյան, շատ իմ սիրելի եղբայրներ. Երևի այս մարտական գործողությունների ամբողջ ընթացքում ինձ համար կարևոր օրերից մեկն է. Ինչու? Ես այսօր հանդիպում եմ լեգենդար Վլադիմիր Բալայանի անվան զորամիավորման, ես այդ բառն եմ օգտագործել, զինվորների և լեգենդար հրամանատար Շահեն Մեղրյանի անվան զինվորների. Գիտեք, առաջին կամավորականները կոչում են Արաբոյի, Արամոյի, Տիգրան Մեծի, այսօր մեր առաջին Արցախյան գոյապայքարի առաջին պատերազմի հերոսների անունով. Եվ այդ հերոսների տղաները, բարեկամները, այդ հերոսների սերուդն է այսօր պայքարում աշխարում ամենա ժամանակակից պարազինը ունեցող բանակի դեմ և ոչ միայն կրվում պայքարում, պատժում, ոչնչացնում և այդ ամենը իլուր աշխարի, մեր դեմ կրվում են Թուրքիան, տարբեր երկրների ժամանած վարձկաններ և իհարկե Ադրբեջանը։ Եվ ինչի եմ այսօր կարևորում, որևէտև այսօր նույն Վլադիմիր Բալայանի անվան ջոկատի զորամիավորման 5 հոգանոց խումբին հաջողվել է հերթական ապացույցը ունենալ և աշխարհին ցույց տալ, որ մենք կռվում ենք վարձկանների դեմ։ Իսկ Մեղրյանի անվան խումբը մի քանի օր անընդհատ պայքարում էր ադրբեջանական, թուրքական ամենա էլիտար հատուկ ստորաբաժանումների դեմ սխնախ ավետարանոց հատվածում և ոչ միայն կռվում էր, այլ մեծ վնաս է հասցրել։ Իհարկե միայն դուք չէիք, մեր բանակի մնացած ստորաբաժանումները, մեր կամավորական ջոկատները, մեր աշխարհազորը, բոլորը միասին, բայց այսօր այս փոքր խմբի հետ եմ ես հանդիպում և ուզում եմ ձեր թույլտվությամբ ընթերցել իմ հրամանագիրը։ Իհարկե շատ ափսոս, որ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրում եմ հետ մահու արիության մեդալով Շահեն Մեղրյանի անվան կամավորական ջոկատի կամավորականներ Գևորգ Ռաֆայելի Կիրակոսյանին, Մխիթար Աբրահամի Գրիգորյանին, Էրիկ Միշայի Պողոսյանին, Հրայր Մաքսիմի Ասրյանին և Էդիկ Ավանեսի Հայրապետյանին։ Իսկ ձեզ հետագայում արդեն մենք ժամանակ ունենալու ենք մնացածներին, բայց այսօր նաև ուզում եմ մեր այն 5 հոգանոց խումբը, որոնք առավոտյան շատ շուտ կարողացել են գնալ այդ համարձակության, խախտելով իհարկե ինձ հետ պայմանավորվածությունը, ինչի եմ սա նշում, որտեղ երբ որ Ալեքսեյ Բալայան իրիկուն ժանգել է, ասում է առաջներս կան այդ վարսկաններից, և մենք ուզում ենք գնալ և ապացույց բերել իլուր աշխարհ։ Ես կատեգորիկ արգելել եմ, որովհետև ասել եմ, ռիսկի չդիմեք։ Իսկ առավոտյան արդեն ժամը 7-ի կողմերը կապ է հաստատում և ասում է, մեկին գերել ենք, հնարավորություն ունենք ևս, ասեցի այդ հնարավորությունը չօգտագործեք, որովհետև ձեր, մեր, ամեն մի կյանքը շատ ավելին է, քան ցանկացած վարսկան գերելը կամ ցանկացած այլ հակառակորդի ընդհուպ տասնապատիկ ավելի վնաս հասցնելը։ Դրա համար այդ 5 հոգուն ուզում եմ պարգևատրել, իսկ մնացածներին կպարգևատրենք ընթացքում։ Պարգևատրել Արցախի հերոս Վլադիմիր Բալայանի անվան կամավորական ջոկատի կամավորներ, Վլադիմիր Բալայանի որդի, Ալեքսեյ Վլադիմիրի Բալայանին մարտական խաչ առաջին աստիճանով։
Մարտական խաչ երկրորդ աշխան իշխանանշանով Արցախի հերոս Վլադիմիր Բալայանի անվան կամավորական ջոկատի կամավորներ Արմեն Յուրայի Բաղունցին Արթուր Լավրենտի Մնացականյանի Շնորհավոր եմ Բանալյան Ներքին Հռոթաղի գյուղապետ Համայնքի ղեկավար Հարութ Էդվարդի Խաչատրյանի Շնորհավոր եմ Շատ շնորհակալություն Եվ Իհարկե նաև ինչն է խորհրդանշական որ երբ առաջին պատերազմի ժամանակ հիմնականում Մարտունուց Ստեփանակերտի ցածրուտից էին գալիս Մարտակերտ այս անգամ Մարտակերտից Շահումյանից մեր այն ծանր հատվածները որտեղ իրականում պետք էր իրականացնել մարտական առաջադրանք փայլուն կատարել եք պատվով կատարել եք Իհարկե մենք ունենք անելիքներ, դեռ դուք շարունակելու եք։ Պատմության առջև մենք ունենք կատարելու խնդիր, մենք ունենք հատուկ առաքելություն։ Ես ուզում եմ մենք հասկանանք, որ ազգը, 10 միլիոն ազգը նայում է մեզ, նայում է ձեզ։ Ես ուզում եմ պատվով կատարել դա։ Ես ուզում եմ, որ ոգևորենք բոլորին, ունենք լեգենդար հրամանատարներ։ Գեներալներ սկսած հրամանատարից որին բոլորը իզնից լավ եք ճանաչում իր մարտական ուղին հիմնականում եղել է Մարտակերտում իհարկե հնարավորություն է ունեցել նաև ամբողջ երկայնքով մեկ Արցախի ծառայություն մատուցել որը եղել է այն ժամանակվա ամենաերիտասարդ հրամանատարը կամ հրամանատարներից մեկը ունենք տեղակալներ, դիվիզիայի հրամանատարներ, գնդի հրամանատարներ, բայց նաև ունենք ձեզ նման աշխարազոր, ձեզ նման ֆիդայիներ, ձեզ նման կամավորականներ։ Խոնարհում եմ բոլորիդ առաջ։ Խոնարհում եմ։ Բոլորի շնորհակալություն։ Կինամը հանդիստանում նոր առաջադրանքի համար։